Այսօր առավոտյան Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը ռուսաստանցիներին ուղղված իր ուղերձում հայտարարել է, որ Դոնբասում հատուկ ռազմական գործողության մասին որոշում է կայացրել։ Նա նշել է, որ հանգամանքներն են ստիպում իրենց վճռական և անհապաղ գործողություններ սկսել։ Միևնույն ժամանակ Ուկրաինայում հայտարարվել է ռազմական դրություն։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելինսկին այդպիսի որոշում է կայացրել հենց Վլադիմիր Պուտինի հայտարարությունից հետո։ Միևնույն ժամանակ նա բնակիչներին կոչ է արել խուճապի չմատնվել, ասելով, թե ամբողջ ռազմական համակարգն աշխատում է և իրենք կարող են հաղթել։ Եվ չնայած ուկրաինական լրատվամիջոցները վաղ առավոտից հայտնում են Ռուսաստանի Դաշնության կողմից հրթիռային հարվածների մասին, սակայն Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը այլ հայտարարություն է արել։ Դրանք նշել են, թե ռուսական կողմը ուկրաինական քաղաքների ուղղությամբ հրթիռային հարվածներ չի հասցնում։ Ռուսական զորքը Ղրիմի տարածքից ցամաքային ներխուժում է սկսել Խերսոնի շրջան։ Այս մասին հայտնել է Ուկրաինայի սահմանապահ ծառայությունը։ Իսկ համացանցում տեսանյութ է տարածվել, որում երևում է, թե ինչպես է հրթիռը հարվածում թիրախին։ Ըստ տեղեկությունների, դա Իվանո-Ֆրանկովսկ քաղաքի օդանավակայանի հրթիռակոծման պահն է։